Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք, որ կարողանանք խաղաղ ապրել։ Ուժեղ, բարի, հոգատար, ժողովրդի հոգսերով ապրող, ինչպիսի ղեկավար։ Ինչպիսի է ղեկավարը, այնպեսի ղեկավար, որ ուժեղ ղեկավար լինի, նորմալ ղեկավարի, որ երկիրը բարելավի։ Մեզ պետք է Կարապետյան Սամվել։ Ղեկավար չեմ տեսնում։ Պայքարող տեսակի ղեկավար ա մեզ պետք։ Որ այս երկրի համար պայքարենք, ընդհանրապես մեր հայկական իրավունքների մասին ա խոսքը, չգիտեմ։ Թե չէ, մնացած բաները սա թատրոն ա, որին մենք ականատես ենք ու մաշվում ենք այտենց ամեն մեկը մի կողմ քշելով, չգիտեմ։ Ես ցանկանամ, որ մեր ղեկավարը լինի ուժեղ։ Ոչ թե ասենք ուժեղ լինի զենքի, զորքի միջոցով, այլ լինի ուժեղ գաղափարապես, տնտեսապես եւ այլ, սեր վայրի ժողովրդի մեջ։ Հաստատ համոզված եղեք, որ ժողովրդի մի մասի մոտ Փաշինյանի որպես այդպիսի կերպար ատելություն է ձևավորվել, սերմանվել։ Չգիտեմ ինչից է դա, պատճառները թողնենք, իրենք շատ լավ էլ քննարկում են դա, գտնում, բայց ես ցանկանում եմ, որ լինի սեր եւ միասնություն, խաղաղություն։ Ամենակարևորը հայրենասեր եւ արտաքին ազդակներին ժողովրդի հետ միասին այնպիսի անձնավորություն, որ կարողանա դիմակայել։ Սաղը լավիճալ ասել բարի կլի, բաս ձեր Փաշուն տեսար ինչ արած։ Չտեսար ինչ արած։ Բարի եմ, լավն եմ, սաղ էլ վարչապետ է։ Մկը դու վարչապետ ես։ Ուժեղ, ուժեղ։ Ժողովրդի հոգսերով ապրող, իհարկե։ Մի քիչ տղա լինի։ Ժողովրդի համար հոգատար լինի, բարի գործեր անի ժողովրդի համար, մանավանդ թոշակառուներին։ 2 կոպեկ փող ենք ստանում, չգիտենք առողջության տանք, թե ուտելիքի տանք, վարդ տանք։ Ժողովուրդը հիմա սա անհարմար վիճակում են, չգիտեմ։ Ինձ թվում է, որ յուրաքանչյուր ղեկավար պետք է լինի գործունյա, բանիմաց եւ գրագետ։ Ու այդ ամբողջը կարողանա խմբավորել միասնական մեկ ջոկատում, մեկ կազմում, մեկ թիմում ու գործի դնել, թե չէ սրան նրան մեղադրելով կամ մեկի մեղքը մյուսի վրա գցելով որևէ հաջողության հասնելը դժվար է ակնկալել։ Ուժեղ, բարի, ժողովրդի հոգսերով ապրող, միասին։ Մեր խելոք մարդ էլի, Փաշինյան էլի հրադլի է։